Ողջույն բոլորին։ Քրիստոսի հարության տոնին ընդառաջ այսօր առաջարկում եմ միասին ներկենք հավքիթներ։ Որպեսզի ստանանք այսպիսի գեղեցիկ գույներով ներկված հավքիթներ, որոնք շլացուցիչ փայլ ունեն, պետք է օգտագործենք ներկա նյութեր։ Նախքան ներկելու գործընթացին անցնել, բաժանորդագրվեք հայկական խոհանոցալիքին և սեղմեք զանգակ կոճակը։ Չմոռանաք նաև հավանել տեսանյութը։ Հայկական խոհանոցալիքում կգտնեք շատ համեղավանդական բաղադրատոմսեր, աղցաններ, ինչպես նաև խմորեղեններ։ Սատկական տոնական սեղանի համար հավքիթ ներկելու համար մեզ անհրաժեշտ է ներկա նյութեր, քացախ, աղ, հավքիթներ, ինչպես նաև դեկորացիաներ։ Վերցնում ենք առանճակերի ամբողջական հավքիթներ և մի լավ լվանում ենք։ Եթե հավքիթների վրա նշան ճաքեր եք նկատում, ապա այդպիսի հավքիթները մի կողմ դրեք։ Նույնիսկ ամենանշան ճաքերով հավքիթներ եփելու ընթացքում բացվում են և ամբողջական իրենց տեսքը չեն պահպանում։ Վերցնում ենք մեծ կացը, ավելացնում ենք կես ճաշի գթալ աղ և այնքան ջուր, որ հավքիթները ամբողջությամբ ծածկվեն ջրով։ Եփելու ընթացքում հավքիթների կացայի մեջ պետք է ազատ լինեն։ Իրար վրա հավքիթներ մի դրեք, այդպես հավքիթները վնասվում են և կոտրվում։ Հավքիթները եփում ենք 10 րոպե։ Ջրի մեջ աղ ավելացնում ենք այն բանի համար, որպեսզի հավքիթների կճեպը ամուր լինի և եփելու ընթացքում դրանք չվնասվեն։ 10 րոպե անց հավքիթների վրա ավելացնում ենք սառը ջուր և մի կողմ ենք դնում, որպեսզի հովանան։ Ես վերցրել եմ ահա նման ներկա նյութ, տուփի մեջ կա 4 գույն։ Այս ներկա նյութերը իրենց մեջ փայլ են պարունակում և ներկելուց հետո անհրաժեշտություն չկա հավքիթների վրա ձեդ քսել, որպեսզի փայլ հաղորդենք։ Վերցնում ենք փոքր տարանը և յուրաքանչյուրի մեջ լցնում ենք մեկական գույն։ Յուրաքանչյուր ներկի վրա ավելացնում ենք 1 ճաշի գթալ քացախ։ Քացախը ավելացնում ենք այն բանի համար, որպեսզի ներկերը ակտիվանան։ Ամեն տարայի մեջ լցնում ենք 100 մլլ եռման ջուր։ Գույները մի լավ խառնում ենք։ Եթե նկատում եք, խառնելուց հետո գույները համասեր չեն դառնում։ Դրանք փայլի հատիկներն են, որոնք գեղեցիկ փայլ պետք է հաղորդեն մեր հավքիթներին։ Բոլոր ներկայնյութերը ունեն իրենց օգտագործման հատուկ ձևը, սակայն գրեթե բոլոր ներկայնյութերը ակտիվանում են ավելացնելով քացախ և եռման ջուր։ Այս ներկայնյութի տուփի մեջ նշված է, որ պետք է ավելացնել ընդամենը 100 մլլ եռման ջուր, և ես խստորեն հետևում եմ ցուցումներին։ Յուրաքանչյուր գույնի մեջ ընկղմում ենք մեկական հավքիթ և սպասում ենք 3-ից 5 րոպե։ Յուրաքանչյուր գույնով միասին կներկենք մեկական հավքիթ, իսկ մնացած հավքիթները կներկեմ երեխաներիս հետ։ Եթե տան ունեք փոքր երեխաներ, անպայման ներգրավեք հավքիթները ներկելու գործընթացին։ Նրանք դա մեծ հաճույքով կանեն և միասին լավ ժամանակ կանցկացնեք։ Անցել է արդեն 5 րոպե, ահա տեսեք, թե ինչ շողշողուն հավքիթներ ենք ստանում։ Հիմա մոտիկից ցույց տամ, որպեսզի դուք էլ նկատեք փայլը։ Այս ներկա նյութերը բավականին որակյալ էին, նույնիսկ ձեռնոցների վրա հետք չմնաց։ Տեսեք ինչ գեղեցիկ մեկը մյուսից շողշողուն հավքիթներ ենք ստանում։ Այսպես մեկական ներկում ենք բոլոր հավքիթները։ Հավքիթները ներկելուց հետո դնում ենք խոհանոցային անձեռոցիկների վրա, որպեսզի չորանան։ Սրանք էլ մեր դեղին և կանաչ գույներով ներկված հավքիթները։ Կանաչ ներկված հավքիթի գույնը տեսախցիկը մի փոքր այլ է փոխանցում, այն իրականում ավելի մուգ է և գեղեցիկ։ Մեր բոլոր հավքիթները արդեն ներկված են, իսկապես շատ գեղեցիկ և շողշողուն հավքիթներ են ստացվել, այնպես չէ։ Ներկած հավքիթները տեղավորում եմ ծորենից աճեցրած խոտի վրա։ Ես այսպես եմ ձևավորում, դուք կարող եք ձևավորել ես ձեր ցանկության։ Կան գունանյութեր, որոնցով հավքիթները ներկելուց հետո սպիտակուցը ևս գունավորվում է, սակայն այս դեպքում այդպես չստացվեց, իսկապես շատ որակյալ ներկա նյութ էր։
Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։Սա հելցուն մաքրած վիճակում, տեսեք, որ սպիտակուցը ընդհանրապես չի գունավորվել։ Այսօր էլ այսքանը, պատրաստեք սիրով եղեք առողջ և ոշնված, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։